Իրան գիտեն մեղեդին, որը կստանան քեզնից։ Անպայման։ Պետք է գիտեն, ես իրանս էլ եմ, պետք է իրանց ուղեղի մեջը պահեն։ Հա։ Այդ եղանակը, որ փոխանցեն այդ գործիքին։ Եթե ուղեղի մեջ չեղավ, չի կրնա իրանի սուս մած շարժի։ Իսկ այդ եղանակները նոտագրված կան։ Չկա, իմ ուղի չկա։ Իմ ուղեղի մեջ է։ Ես ենք մանդարը պետք է խարան։ Հավիտ պարմն ինչպե մարները շարում, միանը մատ պչմի ուր, իրան տես, երեխեք տեսնեն ու շարուն ալին էտ պանի, որ երեխեքը վաղթին է դով զբավ։Ինչ կնվագեիք նոր։ Բարգապուզ։ Ինչ երաժշտություն ունի։ Ինչի՞ հա։ Բերվեր։ Բերվեր։ Հա։ Ոնց իմ սիրած պահը։ Իմ սիրած։ Իմ սիրած պահը։ Իսկ ոչ կենդնի է տարբերակ։ Չէ, երաժշտություն։ Նվագեցինք 4 երաժշտություն, որը մեկը հետ համախառված էր, այսինքն մեկից ելանք մյուսի մեջ մտավ։ Մեկ երաժշտություն չէր, էլի մի քանի երաժշտներ շախտված էր դրան։ Իսկ որ չեք պապուրի։ Հա։ Պապուրի։ Պապուրի։ Հա։ Դուք ինչ կնշանակե պապուրի։ Կարող է տարբեր երաժշտությունների շարք կնշանակի։ Չեն պապուրի ինչ կնշանակի, բայց դեռ լավ ավելացած չէ։ Օ։ Շատ լավ։ Որ կանչեն քաղաք ձեզ դուք կնշանակեն։ Այո։ Իսկ էլ ինչ կնշանակեք։ Հապուրի կան լավ չեն կարող նվագել, կենտրոնացած ենք այս 4 երաժշտության վրա։